Շարունակվում են Գեղարքունիքի մարզպետ Իշխան Սահաթելյանի աշխատանքային այցերը մարզի համայնքներ։ Այցերն ունեն ճանաչողական նպատակ և մարզի ղեկավարին հնարավորություն են տալիս տեղում ծանոթանալու հրատապ լուծում պահանջող խնդիրներին։ Մենք մի շատ կարևոր գործ ենք նախաձեռնել, որ ստեղծում ենք մարզի ինտերակտիվ քարտեզ, որտեղ մարզի բոլոր բնակավայրերը, այդ ոչ թե համայնքները, այլ բնակավայրերը, մեկ ամիս, ամիս կես հետո ունենալու են հստակ իրենց նկարագրությունները, իրենց ինֆորմացիայով, դժվարություններով և առաջնահերթ խնդիրներով։ Այս այցելությունների նպատակը նաև հենց դա է, որ այսինքն մեր աչքով տեսնենք և լիարժեք մարզի բոլոր համայնքների բնակավայրերի մասին պատկերացում կազմենք։ Աշխատանքային հերթական այցով սեպտեմբերի 28-ին մարզպետը եղավ Չկալովկա և Նորաշեն համայնքներում։ Չկալովկա համայնքում մարզպետն այցելեց մանկապարտեզ, ծանոթացավ նախակրթական հաստատության շենքային պայմաններին, զրուցեց մանկապարտեզի աշխատակիցների հետ։ Չկալովկայի միջնակարգ դպրոցում Իշխան Սահաթելյանը հանդիպում ունեցավ մանկավարժների հետ և քննարկեց դպրոցի հրատապ լուծում պահանջող խնդիրները։ Բավականին լավ դպրոց ունենք Չկալովկա համայնքում, մանկապարտեզը հիանալի էր, դպրոցի հետ կապված հիմնականը սանհանգույցների ու կոյուղու խնդիրն է, որը կրկին մտածում ենք ինչպես շատ արագ կարողանանք լուծել։ Այն դպրոցներից է, որ տնտեսված միջոց չունի, ընդ որում ոչ միայն միջոց չունի, այլ նաև մինուս ունի, այսինքն համարտեսման ճանապարհով պետք է փորձենք այդ բացը լրացնել։ Չկալովկա համայնքի ղեկավար Վահրամ Կարապետյանի և բնակիչների ներկայացմամբ համայնքում առաջնահերթ լուծում պահանջող խնդիր է համարվում Սևան Վարդենիս մայրուղուց մինչև Գյուղամեջ տանող ճանապարհի հիմնանորոգումը։ 500-550 մետր երկարությամբ, որը շատ կարևոր ճանապարհ է, փորձելու ենք այս ճանապարհը միջոցներ, հնարավորություններ գտնել, որպեսզի այդ ճանապարհը ևս վերանորոգի։ Մարզպետի հետ հանդիպման ընթացքում բնակիչները բարձրացրին գյուղատնտեսությանը, մասնավորապես հացահատիկի սերմացույի գնին և որակին վերաբերող հարցեր։ Այս արդիվ մարզպետը ներկայացրեց Ճամբարակի տարածաշրջանում փորձարկվող պետական մեկ ծրագիր, որով սուբսիդավորվում են հացահատիկ ցանող տնտեսությունները։ Մի հեկտարին 60,000 դրամ, բայց այն ժամանակվա պես ոչ թե տալիս են, հետո մեկը որոշի քցանի, մեկը չէ, գալիս են փաստացի տեսնում են, դու մի հեկտար ցանել ես ու սահմանափակումն էլ կարծեմ մինչև 7 հեկտար կարաս ցանես։ Փաստացի եկան, տեսան, ցանել ես, դակումենտը ցույց ես տալի, այդ որ հողն է, գումարը տալիս։ Նորաշեն համայնք կատարած այցի շրջանակներում մարզպետը նախ եղավ դպրոցում, ուր ծանոթացավ շենքային պայմաններին։ Ինչպես ներկայացրեց տնօրենը, դպրոցի շենքը չի նորոգվել իր շահագործման պահից 1978 թվականից ի վեր։ Այս դպրոցում, որ պայմանավորվեցինք, մի շաբաթվա ընթացքում կսկսենք աշխատանքները, որ մի քանի լսարանի, դասարանի պատուհան ու դռները կփոխենք, նաև տեխնիկական որոշ հագեցվածություն կլինի։ Այս ընթացքում մարզպետը եղավ նաև Նորաշենի բուժկետում և զրուցեց աշխատակիցների հետ։ Աշխատանքային այցը շարունակվեց համայնքապետարանում, ուր համայնքի ղեկավար Գառնիկ Գասպարյանը հրատապ լուծում պահանջող խնդիրներից իր կարևորությամբ առանձնացրեց արոտների ջրարբիացումը։ Համայնքի համար անչափ կարևոր է խնդիրը, քանի որ մեր բնակիչների հիմնական զբաղմունքը և եկամտի աղբյուրն անասնապահությունն է, ինչը չի կարող զարգանալ առանց ջրարբիացված արոտների, ներկայացրեց համայնքի ղեկավարը։ Մարզի ղեկավարը հավաստիացրեց, որ այդ և մյուս բոլոր խնդիրները լինելու են իր ուշադրության կենտրոնում և արվելու է հնարավորը դրանք լուծելու ուղղությամբ։ Անահիտ Կարեյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։